Կատավիսուպլետ Նիկա Գվարամի ախլավի ամսաթա օրիտ լիբերալ թադը դեմոկրատա ալիազի Եվրոպիստույս Նիկա Գվարամի աս գատավիսուպլէ բասիտ խոստա շեսաբամի սերլս պրեմիր մինիստր իրակլի գարի բաշոլս էլեկտրոնուլ պոստազ Անլոգի ուրի մոտխովնիտ գարի բաշուլս մեիլի գաուգսավնոն։ Սակարթոլոս պրեմիր մինիստրմա էլեկտրոնուլ պոստազը շետխո բինեբեպի շեմդեգի սատա ուրեբիտ միիղո։ Կաղատավի սուպլետ Նիկա Գվարամի ախլավես։ Ալդե մողջ ոտեպ սակարդվոլոս ընդավորոբաս տավորոն էպլու գատավի սուպլոս տելեկոմպանիամ թավարի արխիս գեներալուրի դիրեկտորի Նիկա Գվարամիա։ Պրեսիս տավի սուպլ բարատուն նուշնուլովանիա դեմոկրատը իստյուս առամետ արիս դեմոկրատիա։ Սակարդվոլոս Եվրոպուլի մոմավրիս կասագեպի էկոնոմիկուր պարտնիորով բաշի առած խազգես մուլի է Սակարդվոլով Եվրոկավշիրիս ասոցիրեմի շետանխմե բաշին։ Կանսակ ուտրեպուլ ռոցասրուլև են ծիրետը սաշվալոսածար Հիմետով նպրոմ սակարդվոլոս պոլիտիկուրի էլիտա, սակարդվոլոս ընդավրոբա դայից գեպստրապ ծուլև էպս պոլիտիկուր կլիմատթան, պոլիտիկուր կուզուրաստան կանոնիս ուզենա ես ոպսադա ադամյանի սուպլև էպթան դակավ Վլադիմիր Պուտինի գաղակետեպս խոլապերս իմիստիսրոմ ձիրի գամողութխարոս կարդուր Եվրոպոլ մեկովրոբաս նդոբաս միստրապևեպս իսևերոգործ կարդուր Եվրոպոլ բիզնեսեպս, չույն արունդ Եվրոպարլամենտարեպի սամգզավնի լեպ սուպրեցենդենտո սուծոդեպս օպոզիցիա, ստրատեգի աղմաշենեբելի սևրի Սերգո չիխլածի ացխադեպցրոմ ու պրեցենդենտո արոդեսաց Եվրոպարլամենտարեպի օպիցիալուր ծերի կամպանիաց ռոմելից ռամդենի մետա պատկակրծել դեպա։ Ես միղծեր ու լիկնա Սամի պարտեի ստրատեգի աղմաշենրպլիս գիրչի մետի թավիսուպլեպիս դա դրուաս սիստեմուրի խովել դղիուրի մուշավի չու են Եվրոպել պարտնի Երդերդիպ իրուելին աբիջի Սակարդուելոսի Եվրոպիս գզազը, մետիս ծինահաբդեք շետիտխնիլի սախմեպիս դավուխովնեպլիվ շեցխոյտա։ Իգուլիսկմեղա թավարիստ էվեպ իրուելիս պորմուլաս մատի դամպուծնեպլեպի դա էրթոբլիվ ծերիլց ուգզավնիան օպիցիալուրատ պրեմիեր մինիստր Ղարիբաշուլս էրթադերթի մոտխովնիտ, Նիկա Գվարամիաս գատավիսուպլեպա, դա պոլիտիկուրի մարդուսաջուրլեպիս դասուլեպա ամքոյխանաշ Քարդուլի ոցնեպիս միր պոլիտիկուրատ մոտիվիրեպուլի սակմե բիդան գվարամիաս սակմե կիդե ու պրոգամոյիր չվա թավիսի ուտի պրոբիտ, ռոմելից ապսուրդ ու լիբրալ դեպիտ հարիստակավ է բուլի, դա ասետ չեպտխովաշի Քարդուլի ոցնեպա թվիտոն արիս դա ինտերեսեմուլի Սակարդուելո մուակցիոս խոյլանայիր իզոլացիաշի դա մողուկլաս Եվրո-Ատլանտիկ ուրսիվցեշի կացևրիանեպիս սպերսպեկտիվա։ Քարդուլոցնեմ բաշիկի Եվրոպարլամենտարեպիս մոծոդեպա Նիկա Գվարամիաս գատավիսուպլեպաստան դակավշիրեպիտ ալոգիկ ուրատ միաչնիա թամբոբենրոմ Եվրոկավշիրիս Եվրոպիս կանդիդատի ստատուսիս դակավշիրեպա Եվրոկավշիրիսկ անդիդատիս ծևրոպիս դակավշիրեպա կրիմինալիս գանդավուստուլ է բաստա։ Ես արիս մի ուղ է բելի դաց արմողուտ գենել դա, ես արիսկ իդևերթիմ ծտելովա սասամարդլոս մի էր կոնգրետուլ արգումենտ էպսը դապուզնեմիտ միղեպուլ գադացխոտիլը բաշի չարևիս, դա սասամարդլոս է գարգովուլից նեխիս մողթենիս։ Նիկա Գվարամիաս թու նեպիս միարիս խոա ադամիանիս պոլիտիկուր պատիմրած արմոչենիս ստելովա
ეს არის ქვეყნის დამაზიანებელი და აბსოლუტურად არამეგობრული განწყობა მათი მხრიდან. რეალობა უნდა ევროპარლამენტარებმა დაინახონ და რეალობა უნდა გაათვალისწინებიან. რა თქმა უნდა, ვიღაცები ვერ ხედავენ თავისი პოლიტიკური მიზნებიდან გამომდინარე. Unda tkvan am evroparlamentarebma ro Strasburgis sasamartlos gadaqvetileba realoba tu ara sakartvelos sasamartloebis gadaqvetileba realoba tu ara da magis mere unda ilaparako vigatsis shetsqalebas